2700-ական կոոպերատիվի դժած շբնակիչներն են, որ 2007-2008 թվականին առուտ նախնական առուտ վաճարքի պայմանագիր կնքեցին, այդ ժամանակ օրենք գոյություն չունեն, որ մենք կարող ենք կադաստրով դոկումենտներ վերցնել սեփականաշխատման։ Անցնում է տարի ու կես, 2 տարի հետո շենքի կառուցողները աշխարհների հետ հանցավոր համաձայնության են գալիս, իրանց համար շահավետ գործարքներ են կնքում աշխարհները իրենց հետ, առանց մեր իմացության, առանց կոոպերատիվի անդամի իմացության։ Մեր բնակարանները ոկոսով գումար են տալի, գրավադրում են իրենց մոտ, առանց մեր իմացության։ Հիմա էլ ամբողջ դատականատյանները բոլոր օրենքները շրջանցելով, բոլոր փաստերը շրջանցելով, իրենց հրամանով դատարանը մաքրեց իրենց, մաքրազարդեց կոպիտ ասած, ու մինչև վճռապետ իրանց օգտին գործը փակել տվեց, այս ժողովրդին թողեց փողոցը։ Հիմա մենք պահանջում ենք, Արուսյակ Վանյան, պահանջում եք, մենք պահանջում ենք և Հերմինե Նախդալյանի հրաժարականը, և ղեկավարության հրաժարականը, բացատրեմ ինչու, որովհետև եթե այս ղեկավարությունը 5 տարի բազմիցս անգամ մենք գալիս ենք, խնդրում ենք, տեղյակ ենք, բան ժողովրդի խոսքը չի լսում, ժողովրդի թքած ունի ժողովրդի վրա, կամ ինքը մասնակից այդ կազմակերպված թալանին, կամ ինքը սատարում է այդ գող թալանչիներին, ուրեմն երկու դեպքում էլ իրավունք չունեն ղեկավարելու այս ղեկավարությունը։ Մենք պահանջում ենք նաև ղեկավարության հրաժարականը։